Հարգելի խորհրդարան, վերջին երկու երեք օրերին ուշադիր հետևել եմ վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի արտաքին ու ներքին քաղաքականության վերաբերյալ այլևս զուսպ հավասարակշռված հայտարարություններին և հրապարակում, և հարցազրույցներում, և ազգային ժողովի երեք համբակցությունների հետ հանդիպումներում։ Արցախ, Ռուսաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, Իրան, Վրաստան։ Ոչ մի տարբերություն, նույնը, ինչ ասում ու փորձում էր իշխանությունը։ Ներքին կյանքի կարգավորման հարցում, նվազագույն տարբերություն այն ամենից, ինչ ծրագրում առաջնահերթ էր համարում քաղաքական կոալիցիան։ Այո, տեմպերի խնդիր կար, ինչը մեզ էլ չէր գողացնում։ Եվ դեռ հարցը, մեծ հարց, Փաշինյանի վարչապետության դեպքում այդ տեմպերը մեզ, հանրությանը, հատկապես խանդավառ երիտասարդությանը բավարարելու են, մի քանի հնարավոր ժամանակավոր ազդեցության քայլերը չհաշված։ Մի խոսքով, տեսլականը, պատկերացումը, ծրագրային քայլերը շատ տարբեր չեն։ Էական բացառությամբ, այն էլ արդեն անշրջելի իրողություն է, պարոն Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել։ Եվ եթե ամեն ինչ նույնն է կամ գրեթե նույնը, մնում է Փաշինյանի անձը, անձային հատկանիշները և ժողովրդի ցանկությունը։ Այո, անսահման դժվար է հոսանքին հակառակ գնալը, թեև ժողովրդի վստահությունը վայելող այլ գործիչներ ենք տեսել նաև տխուր վերջաբանով։ Անձամբ ես բարձր եմ գնահատում Նիկոլի անձնազողությունն ու վճռականությունը։ Ես հավատում եմ նրա ձգտումների ազնվությանը։ Այսօրվա ելույթը, հարցերի պատասխաններն էլ այդ են վկայում։ Բայց ես երբեք անձերով չեմ առաջնորդվել, կուրքեր չեմ ընդունում։ Ես վտանգի կանխազգացում ունեմ։ Այս պայմաններում չեմ կարող վստահ լինել, որ այս ամենը շատ ավելի մեծ խաղի, բարդ ու բազմաշերտ սցենարների համակցություն չէ, ինձ առայժմ անհայտ ծալքերով, շահերով ու հետևանքներով։ Վստահ եղեք, ես առանց հիմքի ոչինչ չեմ ասում։ Եվ եթե այդ ծալքերն ինձ համար պարզ չեն, չեմ էլ կարող բացառել, որ դրանք անդառնալի ողբերգական հետևանքներ չեն ունենալու իմ ժողովրդի, հրապարակի հրաշալի երիտասարդության, Արցախի, իմ պետականության համար։ Ես ևս ժողովուրդ եմ, ես ևս ոգևորված եմ այս շարժմամբ, այս անկախության սերնդով, ուզում եմ կուտակված հսկայական էներգիան ծառայի պետականության հզորացմանը, հանկարծ նոր հուսախապության կորուստների դուր չբացվի։ Այս իրողություններից, այս հաստատումներից մեկնելով, ես չեմ կարող անձնական պատասխանատվություն ստանձնել և կողմ քվեարկել պարոն Փաշինյանին։ Հակառակ պարագայում երես պաշտորեն խախտած կլինեմ խղճվու համոզմունքներով քվեարկելու իմ սահմանադրական իրավունքը։ Անկեղծ ասած, սա ընտրություն էլ չի, ինձ երկու տարբերակ են թողել, քվեարկել կամ Նիկոլին, կամ Փաշինյանին։ Հարգելի խորհրդարան, ես չեմ քվեարկելու, բայց սա հարցի մի կողմն է։ Ես դաշնակցական եմ, կուսակցություն, խմբակցություն եմ ներկայացնում, որ կողմ քվեարկելու որոշում ունի։ Ինձ համար այս դժվար երկվությունից դուրս գալու մի ելք կա։ Եթե իմ կուսակցությունը պահանջի, պատրաստ եմ վայր դնել մանդատս։ Եվ վերջինը, իմ փորձառությամբ, հոգևոր մշակութային իմ կառույցով, ես բոլոր կողմերից պահանջում եմ բացառել ցանկացած բռնություն ու բախում։ Արյունը ոչ մեկին չի ներվելու։ Բանակցություններով գտնենք լուծումներ, միասին կազմակերպենք արտահերթ, վստահելի ընտրություններ, երկիրը դուրս բերենք փակուղուց։ Գիտակցեք, սա ես ասում եմ հանրապետականներին, անցյալին վերադարձ չի լինելու։ Աստված տա հնարավոր ողբերգության իմ կանխատեսումը իրականություն չդառնա։ Շնորհակալ եմ։